Օրեր առաջ տեղի ունեցավ երգիչ Գևորգ Մկրտչյանի ու Քրիստինա Հովանիսյանի հարսանեկան արարողությունը, որի առաջին ու բացառիկ կադրերը հենց մենք էինք ներկայացրել։ Հարսանիքից հետո զույգը մեկնել էր Քիշ կղզի Մեղրամսի, այդ կադրերը նույնպես ներկայացրել էինք ձեր ուշադրությանը։ Դեռ հարսանիքի օրը Գևորգ Մկրտչյանի նախկին սիրելին դերասանուհի Իրինա Այվազյանը Instagram-յան իր IG story բաժնում հանդես էր եկել բավականին հետաքրքիր մի հրապարակմամբ։ Այնտեղ նա մասնավորապես նշել էր, որ առաջի աչքերում կյանք կար։ Արդեն օրերս դերասանուհին նոր հոլովակով է կիսվել Instagram-յան իր IG հետևորդների հետ, որին կծված երգի բառերը հետևյալն էին. «Դու գիտես, մենք այլևս չենք հանդիպի»։ Ամեն տեսեք որդին է, սուրբ եկեղեցի եկեք։ Անեմ աղունիքներին։ Մոտեցի՞ք եք։
հովիվ։ Հատել է ձեր հաղորդումը, շատ ուրախ եմ, որ ես եմ ներկայացնում։ Հիմա նկարում եմ մեքենա։ Sarah